Բարի երեկո ձեզ, հարգելի հեռուստադիտողներ, ես Արմեն Բարսեղյան եմ եւ եթերում է արտահերթ տեսակետ հաղորդաշարը։ Եվ այսօր հյուրեր ունենք, մեր հարգարժան քաղաքագետներն են, առաջինը Հայկ Մարտիրոսյանը եւ լեազոր դեսպան Արա Պապյանը։ Բարև ձեզ, պարոն Հայկ, ողջունում եմ ձեզ մեր տաղավարում, չնայած հաղորդաշարը գնում է Skype-ով։ Այսօր քննարկենք վերջի իրադարձությունները եւ առիթը այն է, որ մեր հանրությունը տեղեկությունների եւ վերլուծությունների կարիք ունի, պակաս ունի եւ հենց այնպես չի, որ եւ Երևանից եւ այստեղից երկու քաղաքագետներ այդ տեղեկությունները կվերլուծեն եւ կփորձենք հասկանալ, թե ինչ է կատարվում եւ հանրությունն ունենա իր այսպես ասած կարծիքը ստեղծի, թե ինչ է կատարվում։ Եվ առաջի հերթին ասեմ ինչի մասին ենք խոսալու, շատերը օգտվում են սոցցանցերից, սոցցանցերում տարաբնույթ լուրեր են տարածվում, մի մասը Ադրբեջանի ֆեյք կայքերով ստեղծված, մի մասը մարդիկ, որոնք քաղաքականությունից հեռու են եւ այլն, դիրքերից են խոսում եւ այլն տարբեր մեկնաբանություններ կան վարչապետի այցելությունից Բելարուս եւ այլն։ Այսինքն այս շրջանակի մասին մենք կզրուցենք եւ որպես Երևանից հյուր առաջին խոսքը տանք պարոն Պապյանին։ Պարոն Պապյան, լսում ենք ձեզ։ Ինչպես է իրավիճակը այսօր այս պահին Երևանում։ Այս գիշեր սահմանի Տավուշի հատվածում գիշերը հանդարտ է եղել, առանձնապես կրակոցներ եւ այլ տիպի նման դրսևորումներ չեն եղել, իսկ ընդհանուր երևույթը գնահատելու համար մենք կարիք ունենք տեսնելու, թե ինչ արդյունք կլինի։ Արդյունքներն են կարևոր, որտեղ ինչպես Աստվածաշունչն է ասում, ծառը իմացվում է պտուղից։ Տեսնենք այս վերջի զարգացումները ինչի բերեցին։ Հիմա որ կողմը մենք արդեն գիտենք, որ հաստատապես օգտված կա։ Դա առաջի հերթին Ռուսաստանն է, որովհետև Ադրբեջանը վերսկսեց դեռևս այս տարվա հունվարին դադարեցված Ռուսաստանով նավթի արտահանումը։ Այսօր արդեն այս 2 օր է Բաքվից նավթը գնում է դեպի Նովորոսիիսկ եւ Նովորոսիիսկից արդեն արտահանվում է։ Բնականաբար սա շատ կարևոր ձեռքբերում է Ռուսաստանի համար։ Եվ եկամտի առումով, բայց առաջին հերթին որպես տնտեսական լծակ։ Այսօրվա վիճակով կարծեք թե մենք պահպանում ենք, շարունակում ենք պահպանել այդ Ղարադաղ կամ Ղարադաշտ բարձունքը, որը խիստ կարևոր է, եւ եթե այս ամբողջը վերջանա նրանով, որ դա մնա մեր ձեռքում, որտեղ հակասական լուրեր կան ճիշտն ասած, թերևս նաեւ ինչ որտեղ շփոթմունքի արդյունք, եթե այս բարձունքը մնա մեր ձեռքում, մենք էլ շահող կողմ դուրս կգանք, որտեղ այդ բարձունքը էական առավելություն է տալիս մեզ, դիրքային մեծ առավելություն այդ հատվածում, առաջին հերթին հայկական գյուղերին դուրս բերելու թշնամու ուղակի կրակի տակից, մյուս կողմից վերահսկելու դաշտավայրը ըստ էության մինչև Քուր գետը եւ դեռ մի բան էլ այն կողմ։ Մի քիչ իհարկե չափազանցվում է ասելով, որ հայերը այդտեղից կարող են խփել այդ նավթամուղին, գազամուղին եւ այլն, հայերը ամեն տեղից կարող են խփել այդ նավթամուղին, գազամուղին, առանց դրա էլ մենք հանգիստ կարող ենք, այսինքն շատ տեղեր կա։ Դա ավելի քաղաքական, աշխարհաքաղաքական որոշում է եւ ոչ թե ռազմական խնդիր։ Ռազմականապես դա լուծելիք հարց է։ Բնականաբար այստեղ մենք պիտի նաեւ առանձնացնենք Թուրքիայի ակտիվացումը եւ հատկապես երեք նրա կողմից այդ բայրակդար տիպի հրթիռային համակարգի մատակարարումը Ադրբեջանի եւ Ադրբեջանի բարձր զինվորականության այցես վերջի 2 օրերը եւ տարբեր հայտարարությունները արդեն Թուրքիայից։ Կարծում եմ մանրամասները մենք խոսենք հետո ավելի։ Այսինքն այդ հրետանին, որ նրանք փոխանցել են Ադրբեջանին, համահունչ է այն հայտարարության, որ հայտարարեցին, որ կարող է նրանք հարվածեն մեծամորին, ինչը իհարկե խելագարության ոլորտից է դա, բայց չգիտեմ սա բլեֆ են անում Թուրքիան եւ Ադրբեջանը, թե դա պարտադիր չի մեծամորի համար լինի, մեծամորին իհարկե չեն կարող դրան հարվածել եւ իսկապես ճիշտ է, բայց ինքը հայտարարությունը կա։ Խելագարություն է, բայց այդ զենքը ամեն դեպքում զենք է։
որոշակի դա նշանակում է ուղակի Թուրքիայի ներգրավվածություն, ես այստեղ մի նախադասություն էլ ասեմ, հետո պարոն Մարտիրոսյանին տամ։ Նայեք, արտգործ նախարարությունը ես դեռևս հենց առաջի հայտարարությունների առիթով էի ասել, ինչպես նաև էլի ասել եմ։ Արտգործ նախարարությունը պիտի հստակ պահանջ դնի Մինսկի խմբի առջև, որ Թուրքիան որպես Մինսկի խմբի անդամ կամ պիտի լինի չեզոք, որտեղ Մինսկի խումբը դա միջնորդական խումբ է, կամ պիտի հարց դրվի Թուրքիան այդտեղից դուրս գա, չի կարող պատահել, որ միակողմանի, հստակորեն միակողմանի, այն էլ ռազմատենչ հայտարարություններով, այն էլ գործողություններով մեկ կողմի աջակցող, այս թեկուզ եւ այս զենքի մատակարարումը եւ այլն, նման երկիրը շարունակի մնալ Մինսկի խմբում լինի միջնորդ։ Ոնց կարող է միջնորդ լինի երկիր, որը ի սկզբանե կողմնակալ է։ Ցավոք սրտի այս կետը չշեշտվեց մեր արտգործ նախարարության հայտարարության մեջ, դա անընդհատ պիտի շեշտվի, որ Թուրքիան ունի երկու ընտրություն, կամ պիտի լինի չեզոք, կամ պիտի դուրս գա։ Այդ առումով, պարոն Պապյան, այո, իհարկե դիվանագիտական ասպարեզում շատ մինուսներ կան, որին կանդրադառնանք հենց դուք այդ ոլորտի մասնագետն եք, կապված Ալ Ջազիրային հարցազրույցը տված Զորաբյանի եւ Ադրբեջանի ներկայացուցիչի, որտեղ ամբողջ հանրությունը հիասթափված է այդ ելույթից, Զորաբ Մնացականյանին, մենք դա կվելուծենք, խոսքը ձերը կլինի, եւ իհարկե խոսանք հենց այս համատեքստում նավթային եւ այլն Ռուսաստանի շահերից եւ Նիկոլ Փաշինյանի այցը Բելարուս, որտեղ նա հանդիպեց եւ առանձնազրույց ունեցավ եւ Լուկաշենկոյի հետ եւ Միշուստինի հետ, Ռուսաստանի վարչապետի հետ։ Խոսքը փոխանցենք պարոն Մարտիրոսյանին, պարոն Մարտիրոսյան, խոսքը ձեզ։ Պարոն Պապյանը իհարկե համաձայն եմ ամեն ինչի հետ ինչ որ ասեց, ուղղակի ուզում եմ ավելացնել, որ այո, ստացվում են տարբեր հաճախ իրարամերժ հակասական տեղեկություններ, բայց նաև եթե դրանց ավելացնենք խոսնակի պարտականությունները կատարող Արծուն Հովհաննիսյանի խոսքերը, համաձայն որոնց դիրքի գրավում տեղի չի ունեցել, այս առումով պատկերը ամբողջանում է։ Սա հակասական իրավիճակ է, ես հասկանում եմ, որ մենք ազգովի բոլորով անչափ ոգևորվել ենք, ուրախացել ենք, տարվել ենք նաև պարծենկոտությամբ, տեսնում ենք տարբեր պրոպագանդիստների, որոնք թե Հայաստանում, թե Հայաստանից դուրս անձնական ինչ-որ լայքեր կամ ռեյտինգ բարձրացնելու համար ճոխ-ճոռոմ ինչ-որ խոսքեր են շռայլում աջ եւ ձախ, խոսում փառաբանում մեզ եւ այսպես պարսավում եւ այպանում թշնամիներին եւ այլն, բայց իրականությունը մի փոքր այլ է եւ մենք պիտի հիմա մեզ հարց տանք, թե մի քանի հարց պիտի տանք, որոնք շատ կարեւոր հարցեր են։ Հարձակումը Հայաստանի վրա, Հայաստանի Հանրապետության վրա շատ հարմար առիթ էր մեզ համար կատարելու այն, ինչի մասին երդվել էր անգամ Պաշտպանության նախարարը, նոր հարձակում, նոր պատերազմ, նոր տարածքներ։ Մենք տարածքներ չենք ազատագրել ընդհանրապես, փորձեմ ձևակերպել այսպես, զբաղեցրել ենք մի դիրք, գոնե մի դիրք հաստատ զբաղեցրել ենք, ամենայն հավանականությամբ, գոնե այս պահին այդպիսին է տեղեկատվությունը, գրոհով վերցնելու մասին ես չեմ խոսում, եւ երկրորդ հերթին ինչ ենք արել ուրիշ ջարդել ենք թշնամու մեզ վրա հարձակվող խմբակներին կամ խմբերին կամ զորքերին, զինվորներին եւ պատասխան կրակ ենք բացել, բայց տարածքային որևէ առաջընթաց մենք չենք արձանագրել, այսինքն իշխանության տված խոստումը Պաշտպանության նախարարի շուրթերով խախտված է, համար 1 եւ այս ամբողջ ուռաների եւ փառաբանական ճոռոմ ճառերի մեջ մենք պիտի հասկանանք դա։ Երկրորդ հերթին մենք դիվանագիտական դաշտում բացարձակ պարտություն ենք կրել եւ հիմա հասկանում եմ, որ ֆեյքերով եւ ոչ ֆեյքերով եւ այսպես խենթացած մոլագար իշխանապաշտներով կհարցակվեն, կասեն, էլի ասում եք պարտություն, ապրիլիներ եք ասում եւ այլն։ Դիվանագիտական դաշտում ուզում եմ ընդգծել, մենք պարտություն ենք կրել, որովհետեւ ոչ մի ճիշտ գործողություն չենք կատարել, մեր պահանջները եւ մեր իրավիճակը ճիշտ չենք ներկայացրել, սկսած ամենատարբեր երկրներում դեսպաններից, որոնք հարցազրույցներ են տալիս, վերջացրած երկրի ղեկավարության ելույթներով,
չկա որևէ ուժեղ խոսք, չկա որևէ խոսք, խոսում են անգամ Ադրբեջանում դեմոկրատիայի բացակայության մասին։ Կարծես թե դա մեր հոգսն է։ Եվ իմիջիայլոց զարմանալի է նաև, որ Հայաստանում մտահոգված են կամ ցույց են տալիս, որ մտահոգված են Ադրբեջանի բռնատիրություն լինելով։ Ինչքան երկար Ադրբեջանը բռնատիրություն լինի, այնքան լավ Հայաստանի համար իմիջիայլոց ասեմ։ Եվ այստեղ ինչ որ խելագար բաների մեջ ենք մենք, եւ դիվանագիտական առումով մենք չենք ներկայացնում Ադրբեջանի բարբարոս բնույթը, էությունը եւ ցեղասպան բնույթը։ Դուք լսեցիք, որ որևէ մեկը ասի, որ Ադրբեջանը պաշտոնատար անձանցից ցեղասպան քաղաքականություն է վարում։ Խոսում են անընդհատ նույն հիմարությունը եւ ասում են, թե ամենաբարձր մակարդակով պաշտոնյաների անընդհատ թութակի պես կրկնում են, թե խաղաղություն այլընտրանք չունի, խաղաղ բանակցություններ այլընտրանք չունեն, այլընտրանք ունի եւ այդ այլընտրանքը մեզ ցույց է տալիս Ադրբեջանը։ Դա այն է, ինչ ընտրում է Ադրբեջանը եւ դա հենց այն այլընտրանքն է, որը մեզ պարտադրվում է։ Հիմա այս պարագայում անընդհատ երբ որ դու այդպիսի բաներ ես խոսում եւ Հայաստանում շատ վստահ են, որ մենք դիվանագիտական փայլուն խաղ ենք խաղում, աշխարհին այսպես հիմարեցնում ենք, կարծես աշխարհը հիմար է։ Մեզ ցույց ենք տալիս խաղաղասեր, բայց մենք պատրաստ ենք պատերազմով պատերազմին պատասխանելու։ Չկա այդպիսի բան։ Նախ այդ խաղաղասիրությունը ոչ մեկի պետք չի, բոլորը թքած ունեն դրա վրա, եւ երկրորդ հերթին հաշվի են նստում միայն ուժեղների եւ սեփական խնդիրները ճիշտ ձևակերպողների հետ եւ մանավանդ երբ այդ խնդիրները դու հետապնդում ես։ Եվ այս առումով շատ զարմանալի բաներ են կատարվում։ Նաև տեսանք, որ իշխանական ռոպագանդան հրապարակ նետեց մի թեզ, որ չի կարելի հիմա պիտի բոլորով համախմբվենք իշխանության կողքին եւ այլն, շատ կներեք, եթե իշխանությունը չի անում, էլի չի անում այն, ինչ պիտի աներ, հա։ Մենք 2016 թվականի ապրիլին ինչու ենք քննադատում Սերժ Սարգսյանի իշխանությանը։ Ինչու ենք անմիջապես ապրիլից հետո քննադատում եւ մեղադրում դավաճանության մեջ, որովհետեւ շանս կար առաջ գնալու եւ ինչպես Պարքև Մարտիրոսյանը եպիսկոպոս, arczepiskopos Արցախի թեմի առաջնորդ մեկ թե մի քանի ամիս առաջ հայտարարեց իր հեռուստահարցազրույցում, պարտադրվել էր Հայաստանին չգնալ առաջ դրսից եւ չազատագրել նոր տարածքներ, թեև պատրաստ էին։ Եվ մենք դրա համար մեղադրում ենք Սերժ Սարգսյանի իշխանությանը եւ լավ ենք անում։ Բայց հիմա ինչու մենք առաջ չենք գնում։ Այսինքն տեսեք, կատարվում է մի տրյուկ, այսպիսի խապկանք, մի դիրք է զբաղեցվել, գոնե մի դիրք հաստատ զբաղեցվել է, կարծում եմ, հուսամ դա էլ այսպես չի հերքվի։ Եվ դրանից առաջ որևէ բան չկա եւ դա շեփորահարվում, մեծացվում, ուրճացվում։ Ես հասկանում եմ, որ պակաս այսպես գիտելիքներ եւ վերլուծական հնարավորություններ ունեցող անձին կհարցակվեն եւ կասեն դուք նսեմացնում եք, դուք այսպես այնպես։ Մենք հիմարություններ են, եկեք փաստով նայենք։ Մենք պիտի առաջ գնայինք, յուրաքանչյուր հարցակում պիտի ունենա պատիժ, պիտի ունենա եւ նաեւ պիտի օգուտով անդրադառնա մեզ համար եւ եթե դա չի արվում, դա արդեն խոսում է խորքային լուրջ պրոբլեմների լուրջ բաց թողումների, բայց բաց թողումը շատ բարի բառ է։ Եվ այսպես առաջ գնալու մտադրության եւ մտայնության բացակայության մասին, որը նշանակում է, որ մենք հնարավորություն ենք ստեղծում առաջիկայում նման այլ պատերազմների, այլ պատերազմական գործողությունների, այլ հարձակումների եւ մեր կողմից այլ զոհերի։ Մենք չենք կարող հարատև պաշտպանվողի վիճակում գտնվել եւ իշխանությանը թույլ տալ, որ մեր ժողովրդին խափի եւ ասի, թե մենք նաեւ հակահարձակման ենք գնում, որովհետեւ հակահարձակում իրականում չի գնում։ Տեղի է ունենում պաշտպանություն։ Դա մենք տեսնում ենք բոլորս փաստերով։ Հակահարձակում եւ նոր տարածքների ազատագրում տեղի չի ունենում եւ այս ընթացքում դժվար թե այլևս տեղի ունենա։ Չեմ բացառում, բայց դժվար թե այլևս տեղի ունենա այսօրվա դրությամբ։ Շնորհակալություն պարոն Մարտիրոսյան, տեսեք, ես համամիտ եմ ձեր մտքերի հետ, ձեր կարծիքի հետ, ուղղակի ինձ որպես ոչ դիվանագետ, ամեն դեպքում սովորական քաղաքացի տարակուսանք է հայցում այն, որ Նիկոլ Փաշինյանը դնենք մի կողմ, որ պատերազմական վիճակում երկրի ղեկավարը թողում է երկիրը եւ գնում է ինչ-որ նիստի մասնակցելու, դա մի կողմ դնենք, բայց ինձ տարակուսանք է բերում այն, որ թե Լուկաշենկոյի զրույցի ընթացքում, թե Միշուստինի հետ շատ լայն ժպիտներով էր զրույցը գնում եւ զրույցը գնում էր տնտեսական ինչ-որ 2019 թվականի ձեռքբերումների մասին, դա այն դրվագն էր, որը հանրությանը մատուցվեց եւ այդ զրույցների ժամանակ մի 10 անգամ սպասիբը, շնորհակալություն հնչեց, ես չգիտեմ ինչի համար եւ ընդհանրապես խոսք չգնաց նրա մասին, որ ամենամեծ սպառնալիքը հայտարարվել էր մեծամորին հարվածելու մասին եւ ՀԱՊ կոչեցյալ կամ ԵԱՏՄ կոչեցյալ այդ նիստի ժամանակ ընդհանրապես այդ հարցին չանդրադարձավ վարչապետը։ Ինչպես գնահատեք, պարոն Պապյան, սա որպես դիվանագետ եւ Զոհրաբյանի այդ հարցազրույցը, որպես դիվանագետ այդ հարցը ուղղում եմ ձեզ։
բնականաբար որևէ երկրի կողմից սպառնալ ատոմակայանն հարձակման ենթարկել դա պարզապես տերորիզմ է բազմաթիվ ամերիկյան ֆիլմեր կան մենք տեսել ենք որտեղ սյուժեն այդպես է որ ինչ որ տերորիստներ ուզում են պայթեցում կազմակերպեն եւ այլն եւ հենց այդ ընկալումը պիտի լինի ցավոք սրտի դա համարժեք արտացոլում չգտավ այդ միտքը համաշխարհային մամուլում ինչպես նաեւ դիվանագիտական հարցազրույցներում թերևս հենց պատճառն այն է որ Հայաստանը դրա վրա պակաս շեշտադրում դրեց հիմա նաեւ դիվանագետները ի վերջո կատարող անձինք են քանի դեռ երկրի ընդհանուր քաղաքականությունը արտաքին քաղաքականությունը մնում է որպես սովետական իրավահաջորդության քաղաքականություն մենք այս խնդիրներն ունենալու ենք այն ընկալումը եւ դա արտացոլվեց պաշտպանության նախարարի մի քանի հարցազրույցների մեջ անընդհատ նշում էին որ միջազգայինորեն ճանաչված սահմանները մենք չենք անցել մեր սահմանները խոսելով այդ նախկին ՍՍՄ վարչական բաժանարար գծի դա երբեք չի եղել միջազգային սահման եւ Հայաստանի միջազգային սահմանը այսինքն միջազգայինորեն ճանաչված սահմանը այլ սահման է Վերջի անգամ Հայաստանի սահմանները միջազգայինորեն ճանաչել է ազգերի լիգան 20 թվականի փետրվարի 24-ից եկել։ Դրանից հետո որևէ ճանաչում չի եղել։ Սա շատ կարևոր հանգամանք է, այսինքն իրավահաջորդության հարցը եւ տեսեք Թուրքիան ինչն է որպես հիմք իրան ընդունում այս միջամտության ասելով։ Անընդհատ ինքը ասում է, որ Հայաստանը օկուպանտ է, Հայաստանը օկուպացրել է։ Մենք էլի գալիս ենք այն հիմնական սկզբունքին, քանի դեռ մենք աշխարհին չենք ներկայացրել, որ մենք չենք օկուպանտ, այլ ընդհակառակը մեր տարածքն է օկուպացված, մեր ցանկացած շարժ, առաջընթաց, չգիտեմ, ազատագրում դա աշխարհին ներկայացվելու է։ Եվ այս ամբողջը խիստ կարևոր է։ Մեր պնդումը, որ պետքա անցյալին տրվի իրավաքաղաքական գնահատական եւ անցյալ ասելով մենք նկատի ունենք ոչ միայն այս անկախության շրջանի 3 նախագահներին, որոնց շրջանին անպայմանորեն պիտի տրվի եւ 3-ին, ոչ թե չգիտես ինչու 2-ին, բայց նաեւ պիտի տրվի ամբողջ այդ սովետական շրջանին 20 թվականի դեկտեմբերի 2-ից մինչեւ մեր այսօրերը 91 թվականի դեկտեմբեր։ Սա շատ կարևոր հանգամանքներ են, այսինքն ասածս ինչն է, այս վերնաշենքային բաներ են այդ հարցազրույցները։ Հիմա Զորաբ Մնացականյանը մի բան կարող է մի քիչ լավ ասի, մի բան պակաս ասի, բայց քանի որ այլ շրջանակի մեջ է, այլ հենքի վրա է, մենք միշտ պարտվող կողմն ենք, որտեղ մենք հանդես ենք գալիս արդարացող կողմ։ Իսկ ով հենց սկսում ես արդարանալ, արդեն դու կորցրող կողմ ես։ Հասկանալի է, հիմա տեսեք դիվանագիտությունից ենք խոսում, ադրբեջանցիները ուրիշ ճար չունենալով մեր զինվորների հետ պատերազմ անելու, իրանք սկսել են մեր բանջարեղենի հետ կռիվ անել Մոսկվայում, ծիրաները, խնձորները, այսինքն մթերք բանջարեղենը ոչնչացնում են եւ այլն, եւ սա արդեն կրում է այնպիսի մի սցենար, այսպես ասենք, որով պետք է զբաղվել կարծում եմ կառավարությունը, իշխանությունները, որովհետև մեծ թվով, մեծ քանակով մեր բեռնատարները բանջարեղեն են ներմուծում Մոսկվա եւ այնտեղ ադրբեջանական կլաները ներքին կարգով սպառնալիք են ստեղծել եւ այդ մթերքները փչանում են այն էլ այս պայմաններում, որ մարդիկ եւ այլն ֆինանսական, տնտեսական ճգնաժամի մեջ են։ Ինչու իշխանությունը չի գոնե արձագանքում այս հարցում, ամբողջ համացանցը ողողված է, համայնքը, հանրությունն է օգնության գալիս, այսպես ասած, անձնական օգնությունն է ցուցաբերում։ Կրկին իշխանության, այսպես ասած, արձագանքը չկա այն դեպքում, երբ որ ընդամենը 1 օր առաջ Նիկոլ Փաշինյանը հանդիպել է Միշուստինի հետ եւ այդ հարցը կարելի էր լուծել ավելի բարձր մակարդակով։ Հարցին ձեռված։ Այո։ Որտեվ կրկին դիվանագիտության ոլորտից է։ Այո։ Չէ, իհարկե այստեղ այսպես պետական միջամտությունը կարող է որոշակի օգտակարություն ունենալ, բայց ըստ էության շուկան մասնավոր է, մասնավոր բիզնես է, եւ առանձնապես դա այդ ձևով չի լուծվի։ Ուղղակի
պիտի հայերը եթե կարողանան տեղացի հայերը կազմակերպեն սպառմանալ աղբյուրներ, բայց այստեղ ինձ համար անհանգստացնողը մեկ այլ բան է, առաջի հայացքից բավականին ծիծաղելի է թվում, որ տեսեք Ծիրանի դեմ պայքար են մղում, բայց սա ինչ է նշանակում, սա նշանակում է, որ Ադրբեջանը անցել է արդեն տոտալ պայքարի մեր դեմ, եթե տարիներ առաջ Հայաստանի սահմաններից դուրս, մասնավորապես Ռուսաստանում նման խնդիրներ չկար, հայերն ու ադրբեջանցիները համագործակցում են, լավ էր, վատ էր, այդ ուրիշ հարց է, բայց կար որոշակի համագործակցություն, այսինքն մեր դեմ այդ պայքարը չէր մղում, հիմա մենք տեսանք, որ Ադրբեջանը հասել է նրան, որ Հայաստանի շահերի դեմ ամենուր է պայքար մղում, մենք դա տեսանք Լոնդոնում, երբ որ դեսպանատան դեմ ցույց են անում ու հարձակվում են մեր ցուցարարների վրա, մենք դա տեսանք Մոսկվայում եւ այլուր, այսինքն ինքը ամբողջ այդ գլոբալ, հենց այդ գլոբարի երկրագնդով դեմ մեր դեմ պայքար է մղում։ Եվ սա ունի ծանր հետևանքներ։ Այդ Ծիրանը, որ մենք խոսում ենք, ինչ է նշանակում։ Եթե այս Ծիրանը փչանա եւ այդ ընկերությունը սննկանա, Ծիրան տեղափոխով եւ վաճառող, այդ նշանակում է Հայաստանում մի քանի տասնյակ կամ մի քանի 100 ընտանիք եւս սննկանալու է, որոնք լքելու են հայրենիքը ու գնան ասֆալտ փռող դառնալ Ռուսաստանում լավագույն դեպքում։ Այս սա է նշանակում։ Ադրբեջանը հետևողականորեն իրականացնում է Հայաստանը հայաթափելու քաղաքականություն, ինչպես այդ բոլոր կրակոցները մեր սահմանային գյուղերին, ոչ չեն ուղված պատերազմը հաղթելուն։ Ակնհայտ է, որ այդ սնայպերների կրակոցով պատերազմ չես հաղթի կամ մի քանի կրակոցով գյուղերի վրա, բայց դա քաղաքականություն է եւ այդ քաղաքականությունը աշխատում է մարդկանց ստիպել, որ մարդիկ լքեն Հայաստանը հայրենիքը։ Այ սա էս այդ ուզում եմ ասեմ, Մոսկվայի ամբողջ վերջի իրադարձությունները այդ քաղաքականության դրսևորումներից մեկն է, շատ հետևողական ասեմ ձեզ, հայերը սիրում են պիտակավորել ադրբեջանցիներին տարբեր բան, բայց իրականության մեջ իրենք շատ հետևողականորեն, շատ շարունակական, շատ խելամիտ քաղաքականություն են տանում ամենակարևոր ուղղությամբ, որտեղ իրենք լավ են հասկանում, չկա հայ Հայաստանում, չկա Հայաստան։ Եվ այդ իրանք հայաթափման քաղաքականություն են իրականացնում։ Դե հենց Ինձ համար մեր երկիրը ես կընկալ եմ մենք հաղթում ենք, երբ որ ներգաղթը ավելի շատ կլինի, քան արտագաղթը։ Քանի դեռ արտագաղթը գերակայում է, կան ներգաղթ, ուրեմն մենք պարտվով կողմ ենք։ Դե այստեղ են ասում, պարոն Պապյան, երբ պետք է մեր Հայաստանի հռետորաբանությունը փոխվի, այսինքն գոնե հավասար մակարդակի վրա, ոնց որ կոպիտ բառ ես անցած անգամ օգտագործի, բեսպրեդել, այսինքն Ադրբեջանը ոչ մի համաշխարհային, ինչ-որ, չգիտեմ, ոչ մի օրենքի չի ենթարկվում, անում են այդ խոսքը կարծում եմ սազականն է, բեսպրեդել, սանձարձակություններ են անում եւ այդ ֆոնին Հայաստանի հռետորաբանությունը մինչ այսօր էլ չի փոխվում, կրկին խոսում ենք խաղաղության մասին, զսպվածության մասին եւ քաղաքակրթության մասին։ Երբ պետք է այդ հռետորաբանությունը փոխվի վերջապես։ Պարոն Մարտիրոսյան, խոսքը դες կամ ով ուզում է թող պատասխանի։ Պարոն Մարտիրոսյանը թող պատասխանի։ Երբ կփոխվի, արդեն պարոն Պապյանի ասացից պարզ է եւ վաղուց ենք դա մենք երկուսով ասում եւ ոչ միայն երկուսով, կփոխվի այն ժամանակ, երբ կփոխվի Հայաստանի իշխանությունը վերջապես, կգան իշխանության մարդիկ, ովքեր հասկանում են, որ դա պիտի փոխվի, դրա անհրաժեշտությունը գիտակցում են եւ գիտակցում են նաեւ, որ ողջ կոնցեպտը, այսինքն ողջ գաղափարախոսությունը մեր պայքարի, իսկ սա գոյութենական պայքար է, մենք չենք պայքարում Ադրբեջանի դեմ կամ Թուրքիայի դեմ, մենք պայքարում ենք, որպեսզի մենք մնանք տարածաշրջանում, մեր հայրենիքում եւ մեզ չոչնչացնեն առաջին հերթին, երկրորդ հերթին մեր պայքարը պիտի ուղղված լինի մեր հայրենիքը վերականգնելուն կամ գոնե դրա մեծ մասը վերականգնելուն։ Եվ երկու պարագայում էլ մենք դա չենք իրականացնում, որովհետև պաշտպանությունը նաև ուղղված է վերականգնմանը, այսինքն դու վերականգնման միջոցով նաև կարող ես պաշտպանվել եւ վերականգնման ուղղությամբ քայլեր անելով եւ այդ քայլերը մենք չենք անում անգամ հիմա, անգամ հայտարարություններից հետո, բայց իհարկե ժողովրդի մեջ 2016 թվականից հետո մտել է որոշակի գիտակցություն, որոշ խավերի մոտ դա կա, որոշ խավերի մոտ շարունակում է չլինել, որ պետք է նոր տարածքներ ազատագրել եւ դա է պատճառը, որ իշխանությունը պոպուլիզմով տարված կրկնում է դա, բայց չի անում մոտարապես նույն մոդելով եւ սցենարով, որով
Ստեփանակերտում վարչապետը հայտարարում է, որ Արցախը Հայաստանն է եւ վերջ, հետո մի քանի ամիս հետո գնում է Արցախի այսպես կոչված հանրապետության կեղծ մի պետական միավորի, որը իրականում Հայաստանի տարածքն է, կեղծ մի պաշտոն զբաղեցնող մարդու երթմնակալությանը։ Եվ այստեղ հարցեր են առաջանում արդեն, թե գիտեք ճշմարտախոսության հետ կապված շատ լուրջ հարցեր են առաջանում, եթե դիվանագիտորեն ձևակերպենք։ Եվ երկրորդ հարցը, որ ես կուզենայի ասել նախքին ձեր հարցի հետ կապված, ինձ մոտ նաև հարց է առաջանում, թե ինչու է Նիկոլ Փաշինյանը պետության ղեկավար է, Հայաստանի Հանրապետության վարչապետը դա խորհրդային նախկին հանրապետությունների վարչապետներին հավասար պաշտոն չէ։ Դա բարձր պաշտոն է, շատ ավելի պետության ղեկավար է։ Մյուս պետություններում պետության ղեկավարները նախագահներն են սովորաբար եւ մեկ-երկու բացառությամբ եւ վարչապետները ընդհանրապես կառավարության այսպես նոմինալ ղեկավարներն են, որոնք հիմնականում տնտեսական գործունեություն են իրականացնում։ Հայաստանի Հանրապետության ղեկավարը գնում է եւ իրենից պաշտոնով ցածր մարդկանց հավաքին է մասնակցում, երբ ինքը պետք է ուղարկեր փոխվարչապետի օրենքով եւ գնում է պատերազմական գործողությունների ժամանակ։ Սա նույնպես մեծ հարցեր է առաջացնում, թե ինչու է գնում, որովհետեւ այդտեղ նույնպես թուլության նշան է նկատվում միջազգային հարաբերություններում, երբ դու լքում ես քո երկիրը պատերազմի ժամանակ եւ գնում քեզնից պաշտոնով ցածրերի հետ հանդիպման, անգամ բարձրերի հետ կարևորագույն հանդիպում չէ, որ ասենք լավ բացառություն է կամ ռազմական օգնության խնդրանք չէ, շատ բարձրաշան քո գործընկերների հետ, պետության ղեկավարների հետ, որ ասես լավ արդարացված է։ Սա նույնպես հարցեր է առաջացնում եւ նույնպես բերում է մեզ այն մտքին, որ անգամ պատերազմական այս փուլում խելամիտ, այսպես ասեմ, եթե մեղմ ձևակերպեմ, գործողություններ չեն իրականացվում։ Ես ուզում եմ, որ մենք սպասենք մի քանի օր եւ տեսնենք, թե ինչպես են զարգանում իրադարձությունները, որովհետեւ տարբեր ազդակներ եւ տարբեր տեղեկատվություններ ենք ստանում, որոնք շատ լավատեսական չեն, բայց հուսանք, որ դրանք սխալ դուրս կգան։ Ամեն դեպքում հույսը վերջինն է մեռնում, սպասենք, տեսնենք։ Տեսեք, պարոնակ, ես եւս մի, այսպես ասենք, արհամարական մի իրավիճակ տեսա, որտեղ Ռուսաստանի անվտանգության խորհրդին մասնակցում էր Արա Աբրահամյանը, տխրահռչակ, ես միշտ էլ իրան տխրահռչակ եմ համարում, եւ խոսում էր Լավրովի հետ եւ դրանից հետո Լավրովն է հայտարարություն տարածում, որ նա Հայաստանի դիասպորայի, չգիտեմ, ինչ տիտղոսներով մարդու հետ բանակցել է Հայաստանի հարցերով։ Սա ինձ համար, նորից եմ ասում, արհամարական մի ժեստ էր Լավրովի կողմից եւ ամբողջ Ռուսաստանի կողմից, որ այդ մակարդակով իր հետ է ինչ-որ բանակցություններ գնում Հայաստանի իրավիճակը ստեղծված այդ իրադարձությունների շուրջ։ Ինչ կարծիք եք դուք։ Գիտեք, Արա Աբրահամյանը իր կարգավիճակով հասարակական կազմակերպության ղեկավար է։ Այսպես կոչված այդ, չգիտեմ, համաշխարհային հայկական համագումարա թե ինչա բան, մի երկու հատ էլ տես Կանադայում կային տարբեր անուններով, վստահ եմ նույն Միացյալ Նահանգներում կան մարդիկ կա իրենց ինչ որ տարբեր անուններով հասարակական կազմակերպություններ են ստեղծում, հետո հավատում են, եթե անվան մեջ կառավարություն է, ուրեմն իրանք կառավարություն են, եթե անվան մեջ, չգիտեմ, Ռուսաստանի հայերի միություն է, ուրեմն իրանք իրականության մեջ դա ընդհանրապես մի սովորական կազմակերպություն է, բայց այո, այստեղ գիտեք ինչ է, այստեղ հենց այդ խորհրդանիշներն են, որ այսպես ուղերձի տեսքով մեզ տալիս են։ Ի վերջո Արա Աբրահամյանը Ռուսաստանի քաղաքացի է եւ ինքը որևէ կապ չունի եւ իրավունք չունի Հայաստանի անունից որևէ հարց քննարկել։ Սա է շատ կարեւոր հանգամանքը։ Մենք այնտեղ դեսպան ունենք, արտակարգ Էվլիազոր դեսպան, նա է որ Հայաստանի շահերը պիտի ներկայացնի։ Բայց ակնհայտ է, երբ որ մենք նայում ենք, թե ինչպիսի անդրադարձ ունեցավ ռուսական մամուլը այս վերջ իրադարձություններին, հստակորեն շատ պրոադրբեջանական էր։ Եվ ընդհանրապես պետական այրերը, որ խոսում էին, լավագույն դեպքում խոսքը նրա մասին էր, որ դե պետք է չանդրադառնանք ով է մեղավոր, ով չի մեղավոր, խաղաղության կոչեր եւ այլն, այն նույն մակարդակի խաղաղության կոչեր, ինչպես մասնարարապես օրինակ Կանադայի ղեկավարությունն է արել, ընդհանուր խաղաղության կոչեր։ Կարծեք թե Ռուսաստանը չի հանդիսանում մեր ստրատեգիական դաշնակիցը, կարծեք թե մենք Ռուսաստանի կողմից մշտապես միակ երկիրն ենք այս նախկին սովետական, որ մշտապես
մակում քվեարկում ենք իր բոլոր բանաձևերի օգտին եւ մշտապես դրա համար պատժվում են։ Մենք կորցնում ենք, շատերը սա են մոռանում, որ լինելով Ռուսաստանի կողքին, Ռուսաստանի բոլոր թշնամիներին սարքում ենք մեր թշնամին եւ քվեարկելով այդ ռուսական գծի մեջ, մենք հսկայական խնդիրներ ենք առել։ Դրա համար մենք ակնկալում ենք Ռուսաստանի կողմից ինչ որ չափով դրա հատուցում, դա չկա։ Մի հետաքրքիր հաղորդագրություն գնաց այս 3-4 օրներ կարծես, որը քիչ ուշադրություն դարձրեցին սրան, բայց ես կարծում եմ սա կարևորագույն զարգացումն է։ Սա հետևյալն էր, որ Ռուսաստանի հարավային եւ արևմտյան զինվորական օկրուգներում հայտարարվել է արտակարգ վիճակ, դա նախապատրաստական աշխատանք են կատարում Կովկաս 2020 մեծ զորավարժությունների։ Հիմա սա ինչ է նշանակում եւ ավելի բացենք այս վերնատը։ Սա նշանակում է, որ Հայաստանի տարածքում եւս ռուսական զորավարժություններ պիտի տեղի ունենան, որտեղ Հայաստանի տարածքը Ռուսաստանի կողմից եւ այդ 102-րդ բազան ընկալվում է եւ դե յուրե այդպես է, որպես հարավային զինվորական օկրուգի մաս։ Հիմա այստեղ գալիս է ռուսական այն երկրորդ շահի արձանագրումը, որի մասին առիթներ ունեցել ենք խոսելու, որի մասին հստակորեն Լավրովի ծրագրի մեջ է գրված, որտեղ փորձ էր արվում որպես Ղարաբաղյան հակամարտության լուծման տարբերակ տեղակայելու ռուսական զորքեր ու ճակերտավոր խաղաղապահներ։ Այո։ Այդտեղ չստացվեց, որովհետև դրա համար ոչ միայն կողմերի համաձայնություններ պետք, այլ նաև եռանախագահների։ Հիմա այս Տավուշի կողմում տեղի ունեցած ռազմական բախումը արդեն այլ կոնֆլիկտ է, սա միջազգային իրավունքի տեսակետից չի ընկալվում Ղարաբաղյան կոնֆլիկտ, սա այլ կոնֆլիկտ է։ Եվ այստեղ Ռուսաստանը կարող է հանդես գալ միանձնյա։ Հիմա ինչպես պարոն Մարտիրոսյանն ասեց, սպասենք այս քանի օրը տեսնենք ինչ է ալնում եւ ընդհանրապես, եթե սա որպես կանխատեսում, եթե այս ամբողջը վերջացավ նրանով, որ այդ զորավարժությունները տեղի ունենան, որից հետո տեղի ունենա ռուսական զորքի տեղակայում այդ Տավուշի հատվածում, սա նշանակում է այս ամբողջը արված էր առաջի հերթին դրա համար։ Անկամ այդ նավթամուղի պատմությունը երկրորդական է, որտեղ հիշենք դա որ կետն է, դա այս 3 նախկին ՍՍՄ հանրապետությունների հենց հատման կետն է։ Թովուսի շրջանը, Ղազախը, Տավուշը, վրացական կողմը եւ ռուսական քաղաքականությունը վաղուց է ձգտում տեղակայելու հարավային Կովկասում իր զորամիավորումները, որոնք ինչպես 102-րդ բազանը կունենան էքստերիտորիալ իրավունք, սա շատ կարևոր հանգամանք է, իսկ իրենք որևէ մեկին ենթակա չեն, գումարած եթե իրենց հաջողվի ինչպես 102-րդ բազայի պարագային է, այնպես անել, որ այդ ծախսերը դնել մեր հարկատուի վզին, ինչպես դրված է 102-րդ ռազմական բազայի առնվազն ծախսի 60%-ը, այսինքն կստացվի, որ մենք էլի հերթական անգամ սպասարկում ենք այլ երկրի շահեր եւ մեզ համար խնդիրներ ենք առաջացնում, այլ խնդիրներ չենք լուծում։ Դա համար սպասենք առաջիկան ցույց կտա այդ զորավարժությունները երբ կլինեն եւ ինչ հետևանքներ կլինեն։ Այսինքն մենք կարող ենք ենթադրել, որ կրկին այս հակամարտությունը Ռուսաստան եւ Թուրքիայի միջև է, այդ բանը եթե կատարվի, Աստված ոչ անի, նախ եւ առաջ կարող ենք համարել դա հավելյալ օկուպացիա Հայաստանի, եթե այդտեղ ռուսական զորք տեղակայվեց, բայց չէ որ այստեղ հարցեր կան, որ մենք խոսում ենք ԱՄՆ-ի եւ Չինաստանի այսպես ասենք նկարտումները եւ իրենց Կովկասում իրենց շահերը պաշտպանելու հարցում նրանք թույլ կտան այդպիսի քայլ կատարի Ռուսաստանը թե ոչ։ Անցյալ շաբաթ մի կարևոր իրադարձություն տեղի ունեցավ, որը լայն արձագանք չունեցավ, դա Թեհրանում Չինաստանի եւ Իրանի միջև 25 տարվա ստրատեգիական գործընկերության պայմանագրի նախաստորագրումն էր, պարաֆիկացիան, որը նշանակում է տարեվերջ դա ուժի մեջ կմտնի, որը ինչ է նշանակում, որ Չինաստանը հստակորեն որդեգրել է այն քաղաքականությունը, որ Իրանի միջոցով ինքը պիտի փորձի շարունակել դեպի Եվրոպա
հիմնական շուկաներից մեկը Միացյալ Նահանգների շուկան է, մյուսը եվրոպական։ Հիմա ինչպես պիտի Իրանից ինքը հասնի Եվրոպա։ Այն մի տարբերակը Իրաք-Սիրիա տարբերակը փակ է Սիրիայի պատերազմի պատճառով, բնականաբար մի տարբերակը Թուրքիայի վրայով է, որը բոլորովին ձեռնատու չի։ Ահա, մյուս տարբերակը որն է։ Կամ Հայաստան, Վրաստան այդ առանցքով պիտի տեղի ունենա, եւ 110 միլիարդ դոլար ներդնողը Իրանի երկաթգծի մեջ 1 միլիարդ դոլար էլ կներդնի հայկական երկաթուղու մեջ եւ այդ երկաթուղային կապը կունենա։ Իսկ եթե զորք տեղակայվի այդ հատվածում, որտեղ ես նշում եմ, ուրեմն այդ առանցքը վերջացավ, փակ է։ Ուրեմն Չինաստանը որ առանցքը պիտի օգտագործի բեռներ փոխադրելու համար։ Նա այս տարի շահագործման կհանձնվի արդեն Ռեշտ, Աստարա, Բաքու երկաթուղին, որի միջոցով արդեն դեպի արևմուտք ճանապարհ չկա, ուրեմն Բաքվից կգնա հյուսիս եւ ելի Ռուսաստանի վրայով այդ բեռները կգնան դեպի Եվրոպա։ Այնինչ Չինաստանը փորձում էր այդ ուղին այսպես ասած ստեղծել զուտ դրա համար, որ իր ցամաքային փոխադրումների 75%-ը, որը անում է Ռուսաստանի տարածքով դեպի Եվրոպա, դրա փոխարեն այլընտրանք ունենալ։ Հիմա տեսնենք, դա արդեն մեր քաղաքականությունից է կախված, ինչքանով մենք ակտիվ կլինենք չինացիների հետ եւ ամերիկացիների հետ, որպիսի չեզոքացնենք մեզ մեկուսացնելու քաղաքականությունը, այստեղ այսպես չեմ ասում, որ ռուսները ուզում են հատուկ մեզ մեկուսացնեն։ Ռուսներն ուզում են այդ մեծ տրանսկոնտինենտալ ճանապարհը փակեն, բայց հայտնվում է, որ մենք ենք հայտնվում մեկուսացման մեջ, որտեղ մեր փրկությունը այդ հատվածի վրա դերակատարություն ունենալն էր այդ ճանապարհի վրա։ Փաստորեն մենք դառնում ենք փակուղի երթական անգամ, շահում է Ռուսաստանը, շահում է Ադրբեջանը, տուժում ենք մենք։ Սա շատ կարևոր է առաջիկա ամիսներին եւ տարիներին մենք ինչ քաղաքականություն կարողանանք իրականացնել Չինաստանի եւ Միացյալ Նահանգների հետ։ Կներեք պարոն Պապյան, եւս մի լրացում, բացի Տավուշում ռուսական զորքերը տեղակայելու էլ, ինչպես գիտենք, մեր երկաթուղին պատկանում է Ռուսաստանն, իրենք են ղեկավարում այդ կառույցը եւ այսպես թե այնպես Չինաստանը ուզենայել մեր մոտ երկաթուղային ներդրում անի, պետք է Ռուսաստանի հետ լեզու գտնի։ Այդպես է ստացվում, չէ՞։ Այդպես չէ, 2008-ի պայմանագրով մենք տվել ենք իրենց կոնսենսիոն կառավարման, այսինքն հավատարմագրային կառավարման, եւ այդ պայմանագիրը ոչ միայն կարելի է հանգիստ փոխել, որովհետեւ դա մեր սեփականությունն է, այլ այնտեղ հնարավորություն կա երկրորդ օպերատորի ներգրավման համար։ Այսինքն Չինաստանը կարող է ինքը կառուցի օրինակի համար Կապան, Զոդ երկաթուղին, որով արդեն կամբողջանա այդ գիծը եւ ոչ միայն այդ հատվածի համար լինի օպերատորալ, նաեւ մյուս հատված, այսինքն ռուսական երկաթուղին իրավունք չունի երկրորդ օպերատորի մուտքը արգելելու։ Սա շատ կարևոր հանգամանք է, այսինքն ի տարբերություն շարժակազմի, որը մենք գրեթե անվճար տվել ենք, իբր ծախել ենք $2 միլիոն այդ 2500-ի չափ միավոր գնացքի, ասենք շոքեքարշեր, էլեկտրակարշեր վագոններ, ապա երկաթուղին դե յուրե իրավական տեսակելով մեր սեփականությունն է եւ օպերատորի ներգրավումը ելի մեր իրավունքն է։ Ուրիշ բան որ կլինի այդքան քաղաքական կամք եւ համարձակություն դառնալու հարցը։ Եվ ցանկություն։ Դրա հետ միասին ցանկություն։ Կրկին, այսինքն մենք հայտնվում ենք այն իրավիճակում, որ միշտ կախվածության մեջ ենք Ռուսաստանի հետ եւ շատ հարցեր պետք է իրանց հետ համաձայնեցնենք, իրանցից թույլտվություն ուզենք եւ հաշվի նստենք իրանց քաղաքական, ստրատեգիական հարցերի եւ միշտ մենք ավելի շատ իրենց շահերն ենք սպասարկում, քան թե մեր սեփական շահերը։ Ինչ է մտածում այդ առումով մեր ազգային բևեռը, որի ներկայացուցիչն եք դուք, պարոն Պապյան, այս ամբողջ իրադարձության մեջ, այս վերլուծականի մեջ, չնայած այն հորդորներին, ինչ է հնչեցրեց պարոն Մարտիրոսյանը, որ այս կոչերը կան, կանգնենք իշխանության կողքը, կանգնենք Նիկոլին թիկունք եւ այլն, խոսք չի գնում այդ կողմից կանգնենք պետության կողմը եւ այլն, ինչ է մտածում, ինչ գործողություններ է ձեռնարկում ազգային բևեռը։ Երկուսը էլ բևերի ներկայացուցիչ է։ Բևերը մշտապես հանդես է եկել այն հիմնարար պնդումներով, որ քանի դեռ տեղի չունեցել
Հայաստանի ինքնիշխանության վերականգնում եւ հզորացում, մնացած քայլերը անիմաստ են կամ ոչ արդյունավետ եւ մենք տեսնում ենք լինի կոռուպցիայի դեմ պայքար չես կարող այնա բոլորը փախան Ռուսաստանները գործեր չես կարող հարուցել Ռուսաստանը դու չտալես հիմա շատերը սա փորձում են ներկայացնել ինչպես հակառուսական դրսևորում հիմա ով է մեղավոր որ մեր ինքնիշխանությունը այսօր առաջին հերթին եթե չասենք միանձնաբար Ռուսաստանի կողմից է ոտնահարվում Մենք չունենք մեր ինքնիշխանության ոտնահարում ոչ Միացյալ Նահանգների, ոչ Չինաստանի, ոչ Ուզբեկստանի կողմից, որ մենք ասենք, որ սա պիտի արվի։ Հիմա այդ երկիրն է, որպես նախկին մետրոպոլիա եւ նախկին օկուպանտ երկիր։ Մենք եկեք անունները հստակ ասենք 1920 թվականից 91 թվականը իրավական տեսանկյունից ես չեմ ասում ինչպիսի տնտեսական վիճակ էր Հայաստանում իրավական տեսանկյունից Հայաստանը եղել է օկուպացված օտար երկրազորքի կողմից։ Դրա համար մենք այո հանդես ենք եկել, որ պետքա ապագաղութացվի, պետքա Հայաստանը իր ինքնիշխանությունը վերականգնի, Հայաստանը սպասարկի իր շահերը, որպիսի այլ երկրներից եւս աջակցություն ստանան։ Հաճախ մարդիկ գրում են, ասում են, տեսեք Ամերիկան չօգնեց, Եվրոպան չօգնեց, բա ինչի պետք է օգնի։ Այսինքն, եթե դու, այսինքն Հայաստանի ուժեղացումը Բերելու է Ամերիկայի կամ Եվրոպայի, չասենք թշնամի երկիր, հակառակոտ երկրի Ռուսաստանի դիրքերի ուժեղացման, ինչի իրենք պիտի Հայաստանին օգնեն։ Հայաստանին կօգնեն այն պարագային, եթե դա բերելու է Հայաստանի ուժեղացման եւ Հայաստանի ինքնիշխանության հզորացման։ Այստեղ գալիս են ինքնիշխանության, ով է սուվերենը մեր երկրում, ով է որոշումը կայացնում եւ ցավոք սրտի մենք շատ հաճախ տեսնում ենք բազմաթիվ դրսևորումներով, որ դա անգամ մեր իշխանությունը չի։ Ռուսաստանում այս վերջի 3-4 օրերի ընթացքում եւ պաշտոնական անձինք եւ վերլուծաբաններ բաց տեքստով ասում են, որ հայկական բանակը մենք ենք վերահսկում։ Բաց տեքստով հենց բառացի, որ մենք ենք վերահսկում հայկական բանակը, դա այսինքն իրենց ասելով, որ մենք ինչպես ուզենք, այնպես էլ էս ամբողջը կարվի։ Հիմա դա ճշմարտությունն է, ճշմարտությունը ուրիշ հարց է, բայց դա բաց տեքստով ասվում է։ Իսկ հայկական բանակը մեր ամենակայացած կառույցն է, որով մենք հպարտանում ենք, որովհետև այլ բան չկա։ Այն որ ասեն երկաթուղին ենք վերահսկում, էներգետիկ համակարգը կամ բազային, այդտեղ չենք վիճելու։ Կամ անգամ հանքերը։ Այո, լրիվ վերահսկում են, այդտեղ իրանց սեփականությունն է շատ տեղերում։ Այստեղ բանա։ Դրա համար մեր խնդիրն է եւ կարծում եմ Սփյուռքը պիտի այդ հարցով իրատես լինի եւ փորձի օժանդակել այսկական հայրենասիրական ուժերը, որտեղ հաճախ կներեք Սփյուռքը խորհրդանշական պայքար է մղում ինչ-որ խորհրդանիշների համար եւ այլն, մոռանալով որ կա իրական Հայաստան եւ այդ իրական Հայաստանը ունի իրական լուրջ խնդիրներ եւ եթե այդ ամբողջը չլուծվի, նշանակում է նաեւ մեր պայքարի մյուս ասպարեզում եւս մենք արդյունքների չենք հասնի։ Պարոնայք, ուրեմն այսօր զուգատիպության թևոնց ՊՊՑ գնդի 16 թվականի ապրիլյան պատերազմից հետո ՊՊՑ գնդի 4-ամյակն է լրանում եւ ունենք դեռ երկու կարելի ասել ռազմագերի, ինչպես իրենք իրենց հայտարարել են Սմբատ Բարսեղյանը եւ Արմեն Բիլյանը։ Ինչ է այս Ադրբեջանը ամառային այս տաքորերն է սիրում հարձակումներ կատարի։ Կարող ենք նույն մոտարապես համատությունը տանել, ինչ կատարվեց ապրիլյան պատերազմի, քարորյա պատերազմը, չնայած դա ապրիլին էր։ Հիմա էլ ամառը եւ զուգահեռ եմ այստեղ տեսնում այն կանխատեսումները, որ անում էին Սասնա դեռ 4 տարի առաջ, այսօր իրականություն են դառնում։ Ինչ կարծիք եք, ինչ կասեք այդ վերաբերյալ։ Հարցում են ուղղած, երբ պարոն Մարտիրոսյան դες մի քիչ շատ խոսեցի, հետո ես կպատասխանեմ։ Տեսեք, 2016 թվականից երկու դեպքեր շատ փոխել են մեր պետության գիտակցության, պետության չէ, պետության մասի, այսինքն ամենակարևոր մասի ժողովրդի գիտակցության մի քանի սեգմենտներ, դա այն է, որ չեն կարող լինել զիջումներ թշնամուն Եվ երկրորդը ՊՊՑ գնդի գրավումը մասնավորապես շատ մեծ ցնցում էր
իշխանությանը ուղղված ազդակ, որ այլևս չի հանդուրժվելու այն, ինչ այդ հանդուրժվել էր։ Եվ հիմա 4 տարի հետո մենք տեսնում ենք, որ կա իշխանություն, որը երկու մարդկանց, որոնք զենք են վերցրել բռնատիրության դեմ, պահում է բանտերում եւ դատում է բռնատիրության օրենքներով բռնատիրության դեմ ապստամբելու համար։ Ես չգիտեմ սրան ինչ անուն տամ, չեմ ուզում, որովհետեւ շատ կոպիտ կհնչի, բայց այստեղ արդեն լուրջ մեսիջ կա, սա մեսիջի այն մասին, որ Հայաստանում համակարգային խորքային առումով քիչ բան է փոխվել։ Իհարկե հայտնվել են քաջարի քաղաքագետներ եւ քաջարի պրոպագանդիստներ եւ խոսնակներ եւ կոչնակներ, որոնք հիմա արդեն հայհոյում են նախկին ռեժիմին շատ ուժեղ, բայց այն օրերին, երբ մենք էինք պայքարում ռեժիմի դեմ, հենց 2016 թվականի ապրիլի ռազմական գործողություններից հետո եւ ընդհանրապես ամբողջ ընթացքում ես Արա Պապյանը եւ մեր երրորդ ընկերը Վահան Բադասյանը նախաձեռնեցինք հայտնի Շուշիի հռչակագիրը, շատերը դա գիտեն եւ որ բավական լուրջ շարժում դարձավ եւ զարգ տվեց այդ մտայնության փոփոխությանը եւ հիմա մենք ունենք այդ կարգի փոփոխություններ, ունենք փռված ասֆալտ Հայաստանում եւ ասֆալտին մի քանի վայրկյանով փռված մարդիկ, որոնք հետո իրենց կարիերան ավարտում են այլ երկրներում, վիլաներում եւ իրենց գումարների հետ միասին։ Շատ բան իրավիճակ է, ես կարծում եմ, որ այս ռազմական բախումը այս օրերի նույնպես պետք է ցնցում հանդիսանա եւ վերջապես մենք մի օր արթնանանք եւ հասկանանք, որ դա մի օր արթնանալով չի իրականում, բայց այսպես պայմանականորեն մի օր արթնանանք եւ հասկանանք, որ մենք պիտի փոփոխություններ անենք խորքային արմատական մեր գաղափարախոսության, մեր գաղափարաբանության մեջ։ Մենք չունենք այլ ընտրանք, քան ազգակենտրոն, պետականակենտրոն մոտեցումները, որոնք այսօր չկան, ներկայացվում են այդպիսին, բայց իրականում իմ խորին համոզմամբ բոլոր այն խնդիրները, որոնց մասին խոսեցինք, որոնք թվարկեց Արա Պապյանը, որոնց առիթով դուք հիմա հարցեր բարձրացրեցիք եւ տվեցիք, դա գալիս է նրանից, որ մենք ունենք տեր-պետրոսյանական մտածողություն հիմա իշխող վերնախավում եւ պետությունում մեծ հաշվով համակարգային առումով որևէ փոփոխություն չի եղել։ Եվ այն հանգամանքը, որ մենք հենց ուզում եմ կրկնել, այս օրերին կորցնում ենք բացառիկ հնարավորություն եւ նաեւ դիվանագիտական դաշտում ոչ միայն չենք անում, այլև շատ հաճախ մեզ թույլ դիրքերի նետող վարկագիծ ենք դրսևորում դիվանագիտական քաղաքական առումով, սա մեզ համար շատ թանկ է արժենալու։ Ցավոք սրտի մեր ժողովուրդը անչափ սիրում է քաղցր սուտ եւ նախընտրում է այն դառը ճշմարտությունից եւ դրա համար միշտ վերջում դառը գին է վճարում, որի ժամանակ համախմբվում է, լցվում է պաթոսով եւ էլի տրվում է ստերի։ Ես ուզում եմ մի բան ասել, հրյաները դարեր շարունակ շատ ճնշված էին տարբեր երկրներում, չունեին հայրենիք շուրջ 2000 տարի եւ երկրորդ համաշխարհայինի ժամանակ, երբ ենթարկվեցին ցեղասպանության, հոլոկոստի, դրանից իրենք հառնեցին այսպես փյունիկի պես եւ ընդունեցին նոր գաղափարախոսություն, այլևս երբեք, որը ենթադրում էր ազգային Հերցլի կողմից ներդրված կամ այսպես ստեղծված ազգային գաղափարախոսության ծնունդ կամ վերածնունդ։ Եվ դրա շնորհիվ իրենք հասկացան, որ իրենք պիտի շատ այսպես ակտիվ, եթե մեղմ ձևակերպեմ, թե ինքնապաշտպանություն եւ թե նաեւ հակահարձակման գիծ բռնեն, թե ռազմի դաշտում եւ թե քաղաքականության ու դիվանագիտության մեջ, եւ նաեւ իրենք հասկացան, որ իրենք պետք է պաշտպանեն առաջին հերթին իրենց շահերը։ Եվ Իսրայելը հենց այդպես է առաջնորդվում, անգամ իր ամենակարևոր դաշնակցի եւ իրեն տարեկան մի քանի տասնյակ միլիարդ դոլար հատկացումներ կատարող պետության Միացյալ Նահանգների հետ։ Եվ երկուսն էլ գտնվում են այսպես արժանապատիվ փոխհարաբերությունների հարթությունում։ Մենք այս ամենը չունենք, մենք 30 տարվա ընթացքում խելքի չենք եկել, մենք մինչև հիմա էժան պրոպագանդային, էժանաբար կուլ ենք գնում, հիմա սոցիալական ցանցերը լսարան եւ խոսափող են տվել բազում այսպես կիսագրագետ մարդկանց, որոնք էժանագին բղավոցներով եւ փառաբանումներով կամ հեշտ թիրախների վրա հարձակվելով, իսկ հեշտ թիրախը հիմա նախկիններն են, որովհետեւ բոլորի կողմից ատված են եւ ակնհայտորեն հանցավոր քաղաքականություն եւ վարկագիծ են դրսեւորել,
Եվ այդ բանով դաշտը լսվում է ահավոր մեծ աղմուկով, որի մեջ կորում են պետական, լուրջ, քաղաքական, քաղաքագիտական, դիվանագիտական, տնտեսական մոտեցումները։ Անչափ շատ է աղբային աղմուկը Հայաստանում եւ անչափ քիչ է իսկական միտքը այսօր Հայաստանում։ Սա մեր հիմնական լրջագույն խնդիրն է, որ մենք դասեր չենք քաղում եւ մենք ունենք իրոք կադրերիստով, մենք ունենք որակյալ հասկացող, իսկ խորապես կրթված եւ ազգային գաղափարախոսության կրող արժեքներ կրող եւ այդպիսիք հանդիսացող մարդկանց պակաս։ Սա ամենալուրջ խնդիրներից մեկն է։ Եվ եթե կան այդպիսի մարդիկ, ապա այդ մարդիկ գտնվում են ընդդիմությունում եւ ցավոք սրտի ոչ իշխանությունում։ Շնորհակալություն պարոն Մարտիրոսյան, շնորհակալություն պարոն Պապյան, մեր հաղորդաշարը մոտեցավ իր ավարտին, վերջում ուզում եմ մի հաղորդագրություն տարածել, այստեղի մի խումբ հայեր կազմակերպում են բողոքի ցույց Ադրբեջանի հյուպատոսանի առջև երկուշաբթի ժամը 10-ին բոլոր նրանք, ովքեր մեքենա չեն ունենա կամ տրանսպորտի հետ խնդիր կունենան, նրանք կարող են գալ Գլենդելում ժամը 9-ին ներկա լինել Արցախի պուրակում, այնտեղ մեքենաներով իրենց կտեղավորեն եւ կհասցնեն խնդրանքը առաջինն է, որ բոլորը կրեն դիմակներ, քանի որ ամեն դեպքում գիտեք կորոնավիրուսի այս համաճարակը կա եւ կարանտին է հայտարարված եւ այդ սոցիալական հեռավորությունը պետք է պահպանվի ամեն դեպքում այդ ցույցը միտված է նրան, որ երկուշաբթի ամսի 20-ին ամերիկյան կոնգրեսում քննարկվելու մի հարց, որտեղ քննարկելու են Ադրբեջանին որևէ ֆինանսական օգնությունից զրկելու։ Եվ այս ցույցը կարևոր կլինի այնքանով, որ մենք զորակցությունը հայտնենք կոնգրեսի ճիշտ որոշման հետ եւ ամեն դեպքում դատապարտենք Ադրբեջանի այդ ագրեսոր կեցվածքը եւ այդ հռետորաբանությունը։ Բոլոր ցանկացողները կարող են կապնել ինձ հետ կամ երկուշաբթի օրը ժամը 9-ին լինեն Արցախի պուրակում, որտեղից մենք մեր մեքենաներով կհասցնենք ձեզ Վիլշերի փողոց։ Հյուպատոսյանի մոտ, որը գտնվում է Վիլշերի փողոցի վրա։ Այսքանն էր այսօր, շնորհակալություն ձեզ պարոն Պապյան, շնորհակալություն ձեզ պարոն Մարտիրոսյան ձեր տրամադրած ժամանակի համար։ Հույսով լինենք, որ իրադարձությունները կզարգանան իշահ մեր երկրի, մենք այլևս չենք ունենա զոհեր, կունենանք հաղթանակներ, այս հույսով լինենք, այս լավ ցանկությունների վրա ավարտենք այսօրվա հարցազրույցը։ Այն ակնկալիքով, եթե լինի ֆորս մաժորային ինչ-որ իրադարձություններ, մենք նորից, եթե թույլ կտակ, ես ձեզ կհրավիրեմ եթեր։ Շնորհակալություն ձեզ։ Պիտի ակնկալենք, որ լավ ֆորս մաժոր։ Այո, հույս ունենանք, որ ամեն ինչ լավ կլինի։ Շնորհակալություն ձեզ, բարի գիշեր եւ ձեզ էլ բարի օր, պարոն Պապյան, մինչ նոր հանդիպումներ։ Շնորհակալություն ձեզ։ Ջան, ո՞նց ես։ Դու ոնց պետք է լինեմ այդ ջան։ Շաքարս ճնշումս այնքան է բարձացել, ոչ մեկ չի հասկանում ինչի։ Ախպեր ջան, սկորդ այսքան ցածր է, որ սկորդ բարձրանա ճնշումն էլ, շաքարն էլ ամեն տեղ դուք։ Հա, շեֆ ջան, ինչ ասի։ Այդ տղա բարձում է ճնշումս ու շաքարս բարձր էր, որովհետև սկորս էր ցածր։ Իրանք բժիշկ են, բայց կրեդիտի բժիշկ։ Տրայմաքսի Սուսաննան եւ Էդը։ Նրանք են կրեդիտի վարպետը։ Շեֆ ջան, արդեն լեզվիդ